Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Հակոբյան Հենրիկ Գուրգենի, օգոստոսի 15-ին զորացրվել է բանակ։ Հենրիկը ընդունվել էր համալսարան տնտեսագիտական ֆակուլտետ, ջրագնդակի մարզիչ թիմի անդամներ։ Ծառայում էր Մարտակերտում։ Շատ ծանր է, ահավոր ծանր է, չնայած ամեն օր միակ զավակն է իրենց ընտանիքի, որի հույսեր են կապել ծնողները, որ պիտի դառնա մեծ մարդ, բարեգործություններ անի, լիքը երազանքներ ուներ, բայց ցավոք սրտի չկատարվեց երազանքը երեխայի։ Այո, այո, ճիշտ ասած ես չէ, ես չգիտեմ ինչ գործողությունների, բայց փաստը մնում է փաստ, որ հենց 28-ին, մեկ օր հետո, այո, այնպես որ շատ ցավում եմ, այսքան զոհեր, այսքան երեխաներ, որ մեկը մեկից, որ նայում ես, մեկը մեկից գեղեցիկ, մեկը մեկից լավ, դժվար է ապրել, անավան ծնողների համար, այդ ցավը միայն ծնողն ազգում, մենք ինչքան էլ կողքից ցավ ապրենք, բայց ծնողը ուրիշ զգացողություն ունենալով միակ զավակ ու կորցնել